sparire con polverina. Sparire con kernel. Շնորհ ավորում եմ բոլորիս կարնան առաջին օրվա կապակցությամբ, ու քանի որ ուրեմն հարցերը շատ են լինում, տարբեր ուրեմն հարցեր են տարբեր բնույթի, ես որոշել եմ 3 հիմնական հարցերին անդրադառնամ։ Հիմնական հարցերին, որոնք որ խորքային, ավելի խորը մենք կուսումնասիրենք, նաև անհատական հարցերը ձեր կանանց ակումբի ընթացքում, բայց հիմնական հարցերը նրանք են բոլորի կողմից, որ հնչում են, հա, ուրեմն վախերի հետ կապված, անհանգստությունների հետ կապված և վիրավորանքների հետ կապված։ Ես կարճ եմ ուզում պատասխանել այս բոլոր հարցերին, որովհետև ավելի մանրամասը մենք քննարկենք կանանց ակումբում։ Կարճ կոնկրետ, ինչպես ազատվել անհանգստություններից, ինչպես ձերբ ազատվել։ Անհանգստությունները ընդհանրապես վկայում են գիտակցության տատանումների մասին։ Իսկ որպիսի անհանգստություններից ձերբ ազատվենք, պետք է ընդունենք Աստծո կամքը ամբողջությամբ, ընդունել Արարչի կամքը։ Ինչպես ձերբ ազատվել վախերից։ Վախերը նույնպես վկայում են գիտակցության տատանումների մասին։ Ուրեմն, վախերից կարելի է ձերբ ազատվել վստահելով Արարչին։ Այսինքն, այն ժամանակ, երբ մենք Արարչին իբրև գործընկեր ենք ընդունում։ Իսկ ինչպես ձերբ ազատվել վիրավորանքներից, անարգանքից։ Այս դեպքում պետք է ճանաչել Աստվածային արդարադատությունը։ Եթե դուք փորձեք այս 3 կետերի մեջ խորանալ, հա, մի փոքր ավելի խորը նայել, դուք կզգաք, որ ընդհանուր առմամբ սրանց մեջ է հենց գաղտնիք, ասեմ, թե պատասխանները, ասեմ, հա։ Ուրեմն, եթե այս 3 բաները ընդունել Արարչի կամքը, վստահել Արարչին, ճանաչել Աստվածային արդարադատությունը, այս 3 բաների միասնությունը մարդու մեջ միասին ստեղծում են ամբողջականություն։ Ամբողջականություն։ Մարդը դառնում է ամբողջական։ Ինչ է նշանակում ամբողջական մարդ լինել։ Դա այն մարդն է, ում մտքերում, շուրթերին և սրտի մեջ միևնույն էներգիան է առկա։ Նորից եմ կրկնում։ Դա այն մարդն է, ում մտքերում, մտքում, շուրթերին և սրտում միևնույն էներգիան է առկա։ Այսինքն, ենթագիտակցության ու բարձրագույն գիտակցության 2 այդ ասպեկտները միավորվում են, ու նրանց միջև հոսում է միևնույն էներգիան։ Նրանց մեջ հոսում է նույն միևնույն էներգիան։ Ու այդպիսով մարդը հեռանում է բոլոր տեսակի տառապանքներից։ Այստեղ ես, ուրեմն, այսպես տեսականորեն ես ասեցի, բայց որպիսի այս ամենը կարողանա մարդը գործնականում իրականացնել, որոշակի
Բաներ են պետք, որ տիրապետի մարդը դրանցամ, առանց դրանց ինքը չի կարողանա։ Ցանկություն կարող է լինել, բայց չի կարողանա իրականացնել, որտեղ տեսականորեն հասկանալի է, մենք հասկացանք, բայց որոշակի բաներ կան, որ պետք է մարդը իր մեջ կամ վարժեցնի կամ զարգացնի, որպեսզի դրանք կարողանա գործնականում իրականացնել։ Բայց ինչպես գործնականում դա իրականացնենք, դա արդեն մենք կարող ենք ակումբի, ուրեմն, կանանց ակումբի այդ շրջանակներում և քննարկել, և մանրամասնել, և արդեն օրինակներով հասկանալ։ Հիսա տեսնենք այստեղ ինչ, բարև ձեզ, բարև ձեզ, բարի երեկո։ Հասկանալի է, այսինքն այս երեք հարցերներ, որ ես ուզում էի անդրադառնալ, ու այսպես հակիրճ ասել, որպեսզի բոլորը դել իմանանք, որ հիմնականում սա է պետք անել, բայց ինչպես սրան հասնել, նորից եմ ասում, մենք սա կքննարկենք ու փակագծերը կբացենք արդեն կանանց ակումբի ներսում։ Կամ օրինակ շատ է լինում, երբ որ ասում են երեխաների մասին, հա, օրինակ այս օրինակը եկեք քննարկենք, միջև որ ձեր մոտ որոշ հարցեր երևի կառաջանան ու դուք կգրեք հիմա մեկնաբանություններում, ես էլ կփորձեմ պատասխանել։ Օրինակ դիտարկենք այս օրինակը, երբ բողոքում է ծնողը, որ երեխան չի լսում, չի ենթարկվում, հնազանդ չի, իսկ ծնողն էլ համբերություն չունի ու բղավում է երեխայի վրա, բղավում է, նկատողություն է անում բղավելով և այլն։ Ինչու է բղավում? Որովհետև, նորից եմ ասում, համբերություն չունի ծնողը, որպեսզի կարողանա, համբերությունը բացակայում, որպեսզի կարողանա հանգիստ կոմունիկացիայի միջոցով հանգիստ երեխայի հետ այդ հարցը կարգավորի լուծի։ Ծնողները բողոքում են, որ երեխաները չար են, չլսող են, բայց ես ուզում եմ ասել, որ երեխան չլսող չի լինում։ Իրականում այդպիսի բան չկա։ Հիմա հարց կառաջանա, իսկ ինչպես չկա, եթե դուք ակնհայտ տեսնում եք, որ երեխան անհնազանդ է ու չլսող։ Երեխայի հոգին ի սկզբանե լսող ու հնազանդ է, հնազանդվող է լինում, այդպիսին ծնվում է, որովհետև ի սկզբանե հոգին սովոր է լսել Աստծուն, երբ նա դեռ Աստծու մոտ էր, սովոր է լսել։ Երբ երեխայի հոգին էստեղ մարմնավորվում է արդեն, մարմին է ստանում, այդ ժամանակ էլ է հոգին շարունակում լինել լսող ու հնազանդ, բայց հետո նա չլսող ու անհնազանդ է դառնում։ Ինչու? Որովհետև ծնողը սկսում է իր անհամբերությունից ելնելով ու չկարողանալով երեխայի հետ համբերատար կոմունիկացիայով հարց լուծել, այսպես ասած, կոմունիկացիայի միջոցով հարց լուծել, անընդհատ նկատողություն է անում, սուս, նստիր, կանգնիր, քնիր, խաղա, կամաց, մի խոսա, մի վազիր, այսպես շարունակ, այսպեսի նկատողություններ է ստանում երեխան, ու այդ ժամանակ երեխայի հոգին ֆիլտրում է այդ ինֆորմացիան ու ասում. Տակ, ստոպ, այստեղ մի տեսակ կյանքը այնպիսին չի, այստեղ կարծես կյանք չկա, որովհետև հոգին ապրել է ցանկանում, իսկ սկզբանե հոգուն պետք է ապրել, ազատ արարել, որը նա մինչ այդ, ուրեմն, արել էր, հա, երբ որ Աստծո մոտ էր, այդ ամենը, ուրեմն,
Լսել է ուրեմն, նախ կարողացել է լսել, որովհետև այդ դա իր բնական վիճակն է, որովհետև հոգին մինչև մարմնավորվելը հնազանդվել ու լսել էր Աստծուն, Արարչին։ Իսկ երբ Աստված խոսում էր հոգու հետ, ի՞նչ էր ասում։ Երբ Աստված խոսում է հոգու հետ, ի՞նչ է ասում։ Լույս է լցնում հոգու վրա։ Ու հոգին այդ ժամանակ երանության մեջ է գտնվում։ Դրա համար ի սկզբանե հոգին լսող է իր տեսակով, լսող ու հնազանդվող է։ Այլ հարց է, թե ի՞նչ է լսում։ Նրան էստեղ, այդպես այդ ձևով նրա հետ էստեղ չեն խոսում։ Նրան էստեղ ասում են՝ սուս, կամաց, կանգնիր, քնիր, մի աղմկի, նստիր, վեր կաց, գնա, արի եւ այլն, հա։ Հոգին սկսում է տարակուսել, փակվել ու փակում է ականջները ու սկսում է չլսել։ Պատկերավոր ասած, այսպես փակում է ականջները ու չի լսում։ Մտածում է, որ ծնողի հետ կյանք չկա։ Այն կյանքը, այն երանավետ կյանքը, ինչը որ ինքը դեռ հիշում է, ու փակում է իր ականջները, որպեսզի չլսի։ Մոտավորապես այսպիսի բան է տեղի ունենում, երբ որ մենք մեր երեխաները դառնում են անհնազանդ ու չլսող։ Եթե այս թեմայի շուրջ կա հարցեր, դուք տվեք, ես սիրով կպատասխանեմ։ Մարի երեկո։ Ոչ, Նոնան հարցնում է. Ընդունել ու վստահել Աստծո կամքը ոչինչ չանել։ Անպայման մեր գործող արտաքին գործողություններ պիտի լինեն։ Այստեղ հարց է, արտաքին գործողությունները հիմնված ինչի վրա։ Մեր այն աղջիկները, ովքեր որ եղել են նախորդ հանդիպումներին, իրեն գիտեն, հիմնված ինչի վրա մեր արտաքին գործողություններ անպայման պետք է լինի։ Անպայման պիտի լինի։ Ստեղ հարցը ներքին վիճակի մասին է, որ պիտի ընդունենք ու վստահենք։ Պետք է ընդունել ու վստահել, բայց արտաքին աշխարհում մենք պիտի կոնկրետ այդ հարցի, խնդրի վերաբերյալ գործողություններ անենք, բայց ելնելով կամ հիմնվելով ինչի վրա։ Ես ուզում եմ ուղղակի, եթե մեր աղջիկներից կան նախորդ հանդիպումների, իրենք ասեն. Ելնելով, ուրեմն վերլուծական մտքից եւ ելնելով նպատակահարմարությունից, այդ դիրքորոշումից պիտի գործողություններ անել, անպայման պետք է անել։ Մենք այստեղ խոսում ենք ուղղակի ներքին վիճակի մասին, երբ ներքին վիճակում, ներքին զգացողություններում կա անհանգստություն, վախ, կամ եթե կան վիրավորանքներ ու այդ վիրավորանքների հետ կապված մարդը ունի տարբեր, ուրեմն, գիտակցության տարբեր տատանումներ է լինում իր հետ։ Պարապունքներ։ Գիտեք, ես այդ օրինակը ավելի շատ բերեցի էներգիայի տեսանկյունից, որպեսզի դուք հասկանաք, հա, ինչ էներգիա է զգում երեխան, որ այդպես է արձագանքում։ Բնականաբար պետք է ինտեգրել հասարակության մեջ տարբեր խմբակներ, պարապունքներ եւ այլն, բայց
Ես ավելի շատ խոսում էի էներգիաների մասին, էներգիայի մակարդակում, ինչ է կատարվում երեխայի հետ, որովհետև ինքը դեռ ունի հիշողություն, ինքը դեռ հիշում է իր այդ վիճակները, հա, մինչև մարմնավորվելը իր հիշում է իր վիճակները։ Այո, Արմինե ջան, ճիշտ է։ Երեխային պետք է ազատություն տալ եւ հսկել։ Իսկ եթե պետք է ինչ-որ բան ասել, ուրեմն պետք է ասել սիրելով, որպեսզի երեխան չզգա, որ ինչ-որ բան կամ չեն ընդունում, կամ դժգոհությունը առաջացնում ծնողի մոտ իր վարքագիծը, հա՞, այդպես։ Եթե հարցեր չկան, սիրելի աղջիկներ, այն դեպքում ես կավարտեմ։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ։